Հարգելի լրագրողներ, բարև ձեզ։ Տեղեկացնեմ, որ քննարկման և փակ գաղտնի քվեարկության արդյունքում Ազգային ժողովի նախագահի տեղակալի թեկնածուներ են ընտրվել Հայկ Կոնջորյանը և Վահագն Ալեքսանյանը։ Եթե հարցեր ունեք, Կին թեկնածուներ բայց շատ երկար չէ, էլի։ Պարոն Փաշինյան, կին թեկնածուներ էին նաև առաջադրվել։ Ինչու կուսակցությունը չի նախընտրել կանանց տեսնել ԱԺ ղեկավարության կազմում։ Դե որովհետև մեր մոտ դե փակ գաղտնի քվեարկություն ա եղել, չեմ կարող ասել։ Բայց այդ խնդիրը չեք տեսնում, որ կանանց Դե կարելի հիմա տեսեք, երբ որ ասում ենք հավասարություն պետք է լինի, այսինքն հավասար մրցակցային պայմաններում կամ ընտրվել են, կամ չեն ընտրվել։ Այսինքն այդ քննարկում եղել է նախապես, թե արդյոք պետք է քվոտա սահմանենք, որ անպայման մի կին պետք է ընտրվի, մի տղամարդ, որոշվել է, որ չսահմանենք քվոտա, քվեարկությունը ազատ թողնենք։ Իսկ խմբակցության ղեկավարի մասով որոշում ունեք արդեն։ Չէ, դե էլի առաջադրումների փուլը կսկսվի և էլի քննարկում և քվեարկություն տեղի Նույն ընթացակարգով է անցնելու վարչության։ Այո։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։